Քիչ առաջ ներկայիս սիրելի բարեկամներ, ֆրանսիահայ պատմաբան Ռայմոնդ Գևորգյանի գրքի շնորհանդեսին հայոց ցեղասպանության մասին, որը վերաբերում է 1918-ից 22 թվականներին, Օսմանյան կայսրության փլուզումից հետո էլ հանրապետական Թուրքիայի ստեղծումից հետո Քեմալի կողմից դեռևս մի քանի տարի շարունակվող գործողությունների մասին հայերի դեմ, որով վերջնականապես կարելի ասել Արևմտյան Հայաստանը ժամանակակից Թուրքիայի տարածքը ոչնչացրեց հայերից։ Դա այդ իրադարձությունների մասին է եւ գրքի հիմնական իմաստն է, որ ցեղասպանության այդ քաղաքականությունը, որը ողջագրել էր Օսմանյան Թուրքիան, ունեցավ շարունակություն նաեւ հանրապետական Թուրքիայում։ Եվ այսօր երբ փորձ է արվում վերաշարադրել հայոց պատմությունը, ցեղասպանության պատմությունը, ասել հələ դեռ մենք պետք է հասկանանք թե ինչ է եղել։ Իրականում գիրքը օգտակար է այդ առումով հասկանալ թե իրականում ինչ է եղել։ Մեզ փորձում են ասել, որ ցեղասպանության մեղավորները դա մենք ենք, եթե թուրքերը հետ լավ լինենք, չապստամբենք, գերտերությունների հույսով չապրենք, գուցե ցեղասպանություն չլիներ։ Չնայած ցեղասպանության պատմությունը միայն 15 թիվը չի, Համիդյան ջարդերից սկսած եւ այս գրքում արդեն ցույց է տրվում ապացուցվում է, մինչև 1922 թվականը դա շարունակվել է, այսինքն դա եղել է հստակ պետական քաղաքականություն։ Եվ հայերի ապստամբությունները, հայերի հույս կապելը գերտերությունների հետ եղել է ոչ թե պատճառ, այլ հետևանք ցեղասպանության։ Այս մասին ես քիչ հետո ավելի մանրամասն կխոսամ, ուղղակի այս գրքի շնորհանդեսի ներկա լինելով ուզում եի կիսվել այդ տպավորություններով, որ հեղինակը դա լիովին հիմնավորում է բազմաթիվ փաստերով, արխիվային փաստաթղթերով, վկայություններով, եւ դա օգտակար է իմանալ եւ այսպես խորհրդանշական է, որ հենց կառավարության շենքի դիմացը դա տեղի ունեցել գրքի շնորհանդեսը, այս կառավարությունում կան մարդիկ, ովքեր մտածում են, որ պատմությունը պետք է վերաշարադրել եւ դրանով իբր լուծել քաղաքական աշխարհակաղակական խնդիրներ։ Իրականում այդ ժամանակ շատ հայեր են այդպես մտածել եւ ցեղասպանությունը կակել է նաեւ նրանց դուռը։ Այս մասին մանրամասն հետո ավելի քիչ խոսեմ, մի քիչ երկար վերջապով։ Հանդիպենք։